1000 եվրո ծմա թոշակ նշանակել է թանգարժեք դեղեր, ռեմի կադեմ է թոշեք, որի 100 միլիգրամը Հայաստանում 2000 եվրո աճկա, եւ ինձ պարտադրում է Չենտիշան մաֆիաղով հետքը, Արման Լևոնով, Աղջկան հազի եկեղեցուն, Պատոլի, Հայարան քելական, Ավետարան քելական, վրես ուժեր ոչ է, ինձ դեպոր չեն արել, Վինուշտենի պարտադրված եկել եմ, մի ռոպե ցավը տանեմ, ես նա հարգելի դու ինսպեկտա օգնես ֆրանսական փաստաթուղթային իմ երեխայի, ես դեպոր չեն արել, գողացել է դեսպանը, ես որ դեսպանին վրա ուժա գործե եկել եք ու մեզ պաշտպանում, քոչերը Հարեկին կաթողիկոսն ամնում, Ստրասբուրգում Վաչո քահանակա, Վաչոնա, մաֆիայի ղեկավարը, Հարեկինի աձեր մարի տանացում, չուսես դերերը, բան է նարավարը, նասամ ու ձիլ է, հապորդում է նարավարը, Ամեն ինչ կորած է շատ։ Բայց ինձ
ինչի՞ եք նկարում, ինչի՞ եք նկարում։ Ես մի քիչ չեմ։ Ինչո՞ւ մենք քո միջի։ 900, ինչ չհասկանա։ 970, 900, ուրեմն ճանապարհը